Կարապետյանցի Թովմասյանի, Ժովանովայի, Մելիքյանի, Մարտիրոսյանի, Հակոբյանի, Մկրտչյանի 2010 թվականի մարտի 20-ի Երևան քաղաքում կրկնված դատական իշխան քննեց իրական գործիքի մեղադրանքի Հրայր Իվանի Թովմասյանի ծնված 1959 թվականի դեկտեմբերի 8-ին Տավուշի մարզի Արտակարգ գյուղում Հայ Հայաստանի քաղաքացի Վարչագույն կրթության կանոնացած դատվածություն չունեցող չի աշխատում հաշվարկած Տավուշի մարզի Վերդ քաղաքի Մաշտոցի փողոցի 10 քուշենքի 23 բնակարանում Հաստատի բնակվել է Կոտայքի մարզի Գյուղեղավան քաղաքի Սարգսյան փողոցի 34/55 բնակարանում, Կալանքի տակե 2016 թվականի մայիսի 20-ից մեղադրվում է քրեական ռեսուրսի 235 հոդվածի 3-րդ մասով, Հարուստ Վարազդատի Գրիգորյանի ծնված 1976 թվականի հոկտեմբերի 26-ին Երևան քաղաքում, Հայ Հայաստանի քաղաքացի Վարչագույն կրթության Պամուրի Խնամքի վատ առողջ մայրը, աշխատում է Խասախի արվեստի դպրոցում և Երևանի Ալեքսեյ Եկիմյանի ավայի երաժշտական դպրոցում, որպես շովի դուդուկի ուսուցիչ դատվածություն ունեցող բնութագրվում է դրական դաշնակցը բնակվել է Երևան քաղաքի Գյուրջան փողոցի տիպ 10 կոտորակի տանը Կալանքի տակի 2016 թվականի մայիսի 31-ից մեղադրվում է քրեական օրենսգրքի 235 հոդվածի 3-րդ մասով Ներսես Միքայելի Պողոսյանի ծնված 1980 թվականի ապրիլի 21-ին Երևան քաղաքում Հայ Հայաստանի քաղաքացի միջնակարգ կրթության համալսարանից Խնամքի միջով 14 տարեկան 3 երեխա չի աշխատում դատվածություն ունեցող աշխատավարձը բնակվել է Երևան քաղաքի Կուրիախորի փողոցի տիպ 136 կոտորակ 1 տանը Կալանքի տակի 2016 թվականի մայիսի 31-ից մեղադրվում է քրեական օրենսգրքի 235 հոդվածի 3-րդ մասով Ստասունիկ Դավթի Կիրակոսյանի ծնված 1959 թվականի մարտի 11-ին Արադատոտի մարզի Զովասար գյուղում Հայ Հայաստանի քաղաքացի Վարդրագույն կրթության համալսարանից Խնամքին ոչ ոք չի աշխատում դատվածություն ունեցող վատառողջը բնութագրվում է դրական հաշվարված է Արագածոտի մարզի Թալին քաղաքի Խոթանջյան փողոցի տիպ 11/36 տանը հաստատի բնակվել է Երևան քաղաքի Խաղաղձունի փողոցի առաջին փողոցի տիպ 280 բնակարանում Կալանքի տակի 2016 թվականի հունիսի 8-ից մեղադրվում է իրական օրենսգրքի 235/3 մասով Հովհաննես Դորիթի Պետրոսյանի ծնված 1982 թվականի հոկտեմբերի 27-ին Երևան քաղաքում Հայ Հայաստանի քաղաքացի Վարդրագույն կրթության պահոցնացած խնամքի միջով 14 տարեկան 1 երեխա աշխատում է Մեսրոպ Հարությունյան ազգի որպես դիզայներ Դատվածություն ունեցող վատառողջը հաշվառված է բնակվել է Երևան քաղաքի Նոր Նորքի 8-րդ ձանվածի 36 շենքի տիպ 81 բնակարանում Կալանքի տակի 2016 թվականի մայիսի 31-ից մեղադրվում է իրական օրենսգրքի 235/3 մասով Եվրոպի Իտալիկի Սաֆարյանի ծնված 1985 թվականի նոյեմբերի 11-ին Երևան քաղաքում Հայ Հայաստանի քաղաքացի Վարդրագույն կրթության Ամուրի խնամքի ոչ ոք չի աշխատում իրեն վերաբերող արդի կատարման ժամանակ դատվածություն չի ունեցել հաշվառված է Կոտայքի մարզի Ստասկադուր քաղաքի Չարենցի փողոցի 50 տանը հաստատի բնակվել է Երևան քաղաքի Արտաշեսյան փողոցի 50 տանը Սույնքիրական գործոն Կալանքի տակի 2018 թվականի դեկտեմբերի 8-ից մեղադրվում է քրեական օրենսգրքի 35/25 հոդվածի առաջին մասով Սիրան Սիմոնի Սեփիլյանի ծնված 1967 թվականի հուլիսի 10-ին Լիբանի Բեյրութ քաղաքում Հայ Լիբանանի Հանրապետության քաղաքացի միջնակարգ կրթության ապահովնացած խնամքի միջով 14 տարեկան 1 երեխա դատվածություն ունեցող չի աշխատում հաշվառված է բնակվել է Երևան քաղաքի Լեպսեսի 14 շենքի 41/42 բնակարանում Կալանքի տակե 2018 թվականի հունիսի 20-ից մեղադրվում է քրեական օրենսգրքի 35/25 հոդվածի առաջին մասով 235 հոդվածի 3-րդ մասով 35/19 հոդվածի 3-րդ մասի առաջին կետով դատարանը վճռեց Ամբաստանյան Հրեայր Իվանի Թովչյանի մեղավոր ճանաչել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 235 հոդվածի 3-րդ մասով նախատեսված հանգամանքում և դատապարտել ազատազրկման 3 տարի ժամկետով, որը պետք է կրի արդարդավության նախարության համապատասխան իրավատարողական հիմնարկում, բաժի կրման սկիզբը հաշվելով 2016 թվականի մայիսի 20-ից։ Հապանամիջոց կալանավորումը թողել ամփոփող մինչև դատավճրի օրինական ուժի մեջ մտնելը։ Ամբաստանյան Գաուստ Վարազդատի Գրիգորյանին
Մեղավոր ճանաչել Հայաստանի Հանրապետության Քրեական Օրենսգրքի 235 հոդվածի 3-րդ մասով նախատեսված հանցանքում դատապարտել ազատազրկման 3 տարի ժամկետով, որը պետք է կրի արդարադարձյան նախարարության համապատասխան իրականատարական հիմնարկում, բաժի ֆիրման սկիզբը հաշվելով 2016 թվականի մայիսի 31-ից, հապամամիջոց կալանավորումը թողնել անփոփոխ մինչև դատավճիռի օրինականության մեջ մտնելը։ Անվաստանյան Լերտես Միքայելի Պողոսյանին մեղավոր ճանաչել Հայաստանի Հանրապետության Քրեական Օրենսգրքի 235 հոդվածի 3-րդ մասով նախատեսված հանցանքում դատապարտել ազատազրկման 3 տարի 6 ամիս ժամկետով, որը պետք է կրի արդարադարձյան նախարարության անպատասխան քրեականատարական հիմնարկում, բաժի ֆիրման սկիզբը հաշվելով 2016 թվականի մայիսի 31-ից, հապամամիջոց կալանավորումը թողնել անփոփոխ մինչև դատապարտել։ Պատիժը պետք է կրի արդարադարձյան նախարարության անպատասխան քրեական հիմնարկում, բաժի ֆիրման սկիզբը հաշվելով 2016 թվականի մայիսի 31-ից, հապամամիջոց կալանավորումը թողնել անփոփոխ մինչև դատավճիռի օրինականության մեջ մտնելը։ Անվաստանյան Գևորգ Վիտալիկի Սաֆարյանին մեղավոր ճանաչել Հայաստանի Հանրապետության Քրեական Օրենսգրքի 35-220 հոդվածի առաջին մասով նախատեսված հանցանքում դատապարտել ազատազրկման 4 տարի ժամկետով, Քրեական Օրենսգրքի 66-69 հոդվածների կիրառմամբ, մասնակիորեն գումարելով Երևան քաղաքի կենտրոն և Նորմարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավարության առաջին ազգանի դատարանի կողմից 2017 թվականի հունվարի 16-ին կայացած դատավճռով, Անվաստանյան Սաֆարյանի նկատմամբ նշանակված 2 տարի ժամկետով ազատազրկումից 1 տարի 6 ամիս ժամկետով ազատազրկումը, հաշվարկելով առաջին դատավճռով նշանակված պատվի գրած մասը և սույն քրեական գործով հալանքի տակ գտնվել 28 օրը, Անվաստանյան Գևորգ Սաֆարյանի նկատմամբ պատիժ նշանակել ազատազրկում 5 տարի 5 ամիս 2 օր ժամկետով, պատիժ ֆիրման սկիզբը հաշվելով առաջին դատավճռով ծամանված ժամկետից 2016 թվականի հունվարի 1-ից, պատիժը պետք է կրի արդարադարձյան նախարարության անպատասխան քրեական հիմնարկում, հաշվարկելով կառավարումը թողնել անփոփոխ մինչև դատավճռի օրինականության մեջ մտնելը։ Անվաստանյան Ժիրայր Սիմոնի Սեփիլյանին մեղավոր ճանաչել Հայաստանի Հանրապետության Քրեական Օրենսգրքի 35-219 հոդվածի 3-րդ մասի առաջին կետով, 35-225 հոդվածի առաջին մասով, 235 հոդվածի 3-րդ մասով նախատեսված հանցանքներում և դատապարտել Քրեական Օրենսգրքի 35-225 հոդվածի առաջին մասով ազատազրկման 4 տարի 6 ամիս ժամկետով, 235 հոդվածի 3-րդ մասով ազատազրկման 5 տարի ժամկետով, 35-219 հոդվածի 3-րդ մասի առաջին կետով ազատազրկման 6 տարի ժամկետով, Քրեական Օրենսգրքի 66 հոդվածի 4-րդ մասով սահմանված պատիժների մասնակի գումարման սկզբունքի կիրառմամբ, Անվաստանյան Ժիրայր Սեփիլյանի նկատմամբ պատիժ նշանակել ազատազրկում 10 տարի 6 ամիս ժամկետով, Քրեական Օրենսգրքի 69 հոդվածի 3-րդ մասի կիրառմամբ, հաշվարկելով կալանքի դատեր 28 օրը, Անվաստանյան Ժիրայր Սեփիլյանի նկատմամբ վերջնական պատիժ նշանակել ազատազրկում 10 տարի 5 ամիս 2 օր ժամկետով, որը պետք է կրի արդարադարձյան նախարարության անպատասխան քրեական հիմնարկում, բաժի ֆիրման սկիզբը հաշվելով 2016 թվականի հունիսի 20-ից, հապամամիջոց կալանավորումը թողնել անփոփոխ մինչև դատավճիռի օրինականության մեջ մտնելը, դատավճիռի օրինականության մեջ մտնելուց հետո նախարարությունի որոշումներով իրական ապացույցների տնօրինման հարցը թողնել ուտելու հատուկ միջակայք ծառայության վարորդում ծնվող 5282 իրական գործի շրջանակներում, դատավճիռը միջակայքում հետո մեկ ժամկետից կարող է բողոքարկվել վերակրելու իրականությունը, դատավճիռի օրինակները կողմել են կառավարելու աշխատանքային օրվարքում, դատականիստի արտոնագությունը կարող է ստանոթանալ անհապաղ վիրավոր դիմելու պարակային դատականիստը հայտարարում է։ Thank you.